Մագահարությունյանն իր ֆոտոշարքերով ու հրապարակումներով չի դադարում զարմացնել և լինել իր տեսակի մեջ։ Բլոգերը ներկայացնելով իր առօրյայից ամեն մի մանրուք, չի դադարում նաև անել թրենդային դարձած հոլովակներ, որտեղ նա նախ բացում էր վերջին մոդելի հեռախոսի տուփը, իսկ հիմա էլ նա յուրահատուկ քնքշությամբ ու մեծ սիրով բացում է Վերսաչի կոշիկների տուփը, շոյում ու համբուրում դրանք։ Ներկայացնում ենք հոլովակն ու լուսանկարները։